Ահա որ խնդալու կիքս, հազիվ կզսպեմ ինձի, կիքսը վերջին զանգից է, 55-րդ սերիա, ուղարկել է Դավթյան 8043 անունով բաժանորդը իմ Instagram-ին, Սայաթ բլոգի Instagram-ս, դուք էլ բաժանորդագրվեք, դուք էլ ղրկեք, ժողոց բոմբ է, մի հատ էլ նայեք։ Ուրեմն, մեկ քանի կիքս է։ Բերեք սկզբի համար ֆիքսենք Հենդոյի հակի ֆուտբոլկեն, էս պալոսկեկը ձեզի առենցիր, ձախ թևի վրա սպես պալոսկեկ կա, ուշադիր հիշեք դիք։ Մեկ էլ բերեք նայենք նաև, Հա, վայրկյանը։ Եկա ու մենակ չէ։ Մեկ էլ բերեք նայենք Բագրատի բանին, մեղայասու, Բագրատի գալստուկին։ Բագրատի պեկին էլ գալստուկ կա։ Ահա։ Առաջ դա մինչև այն պահը, երբ որ Բագրատը նարդիվաններից կիշնի ու կդիմավորե ջահելներին, այսպես ասած, ու տեսնում ենք ինչ։ Տերեմ։ Հենրի հակի ֆուտբոլկեն փոխվել է, այն սև, այն պալոսկեկի քիշեք, էլ չկա, ասեք, որտեվ ուրիշ ֆուտբոլկա է, ճիշտ է, սև է, բայց ուրիշ ֆուտբոլկա է։ Բագրատի է, պեկի գալստուկն է կորե։ Բագրատ պապի տունը նայեց էր։ Բերեք, էդ տամ քիչ մե նայեք։ Բեր հիշեք։ Հələ ուր անիր։ Բագրատի գալստուկը, Հենրի ֆուտբոլկեն։ Пожалуйста։ Դուք կդորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծո բլոգ Instagram-ին։ Բագրատ պապի տունը Բոմբ է նայեց իմ արել։ էր տունը։ Եկեք, եկեք, համեցեք, համեցեք։